Գաղտնիք չէ, որ հայկական սպորտի վերջին հաջողությունները ուղղակիորեն ու անուղղակիորեն կապված են Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ Իր սկզբունքներին հավատարիմ ՀԱՕԿ նախագահն օլիմպիական մարզաձևերի ձեռք ուշադրության կենտրոնում է պահում նաև ոչ օլիմպիական մարզաձևերը։ Այս օրերին ՀԱՕԿ նախագահի աջակցությամբ Հայաստանում անցկացվեց Multiforce 2016 անվանումը կրող ավտոսպորտի միջազգային մրցաշար, որին մասնակցեց 40-ից ավելի մարզիկ աշխարհի տարբեր երկրներից։ Իջևանում մարզիկները հաղթահարեցին 2 կիլոմետրանոց դժվարանցանելի ճանապարհը մրցելով 3 դասում։ Իդեպ մրցաշարի մրցանակային ֆոնդը անցնում էր մի քանի միլիոն դրամը։ Բացի այդ, սուպեր մրցանակ կատարելագործված Նիվա Մագնիշի ավտոմեքենայի սահմանված հատուկ մոդիֆիկացված դասում հաղթող ճանաչված անձնակազմի համար։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի շնորհիվ կայացավ հունիսի 1-ին փոքրիկ վարորդը, ինչպես տեսնում եք, բավականին մեծ մասսայականություն ունի հոկտեմբերի 2-ին Multiforce 2016-ը։ Ասեմ ավելին, այս տարի շատ-շատ են մրցաշավորդները դրսից, արտերկրից եկած, Վրաստանից, Ռուսաստանից, Թուրքիայից։ Ինձ թվում է, այս ամեն ինչը պայմանավորված է նրանով, որ բոլորը իմանալով, թե ինչ մրցանակային ֆոնդ է և ինչպիսին է կազմակերպչական աշխատանքները տարվում, ինձ թվում է դրանից են շատ ոգևորված մեր այլ ազգի մրցաշավորդները։ Շնորհակալություն հայտնենք Multigroup կոնցեռնին այս միջոցառմանը հովանավորելու համար, հանձինս պարոն Գագիկ Ծառուկյանին, որ չնայած ավտոսպորտը չի հանդիսանում օլիմպիական մրցաձև, նա նույնպես մեզ աջակցում է, որպեսզի մեր սպորտաձևը զարգանա։ Был большой сюрприз и очень интересный главный приз Нива. Сам приз, естественно, это очень хороший приз, тем более что он приз подготовленная машина, уже не нужно думать, садись, езжай, и она тебя довезет куда тебе надо. Я хочу поблагодарить главного спонсора. Огромное спасибо за такую поддержку, потому что поддержка это очень важно не только для участников, не только для организаторов, а я считаю, что для всей страны, потому что такого рода и качества, как высокого качества соревнования выходит всегда за пределы стран, за пределы региона, и этим самым люди вокруг нас, я имею в виду в других странах, узнают о нас. Թե մրցուղին բավականին բարդ էր ու մասնակիցները բազում դժվարությունների առաջ էին կանգնում, բայց մրցաշարի ջերմ ու ընկերական մթնոլորտը մոռացնել էին տալիս ամեն ինչ։ Բոլորը միաբերան նշում էին, որ այսպիսի մրցաշար ոչ բոլոր երկրները կարող են կազմակերպել։ Такое соревнование серьёзное сделать с участием стольких спортсменов международных. Хорошо встретили, организовали всё на высшем уровне. Вообще, когда есть такие люди, которые поддерживают спорт, он будет расширяться, будет двигаться. Спасибо всем организаторам, кто сделал, кто принял участие, кто это все оплатил. Это очень достойно. Приз ни на каких соревнованиях, никаких призов нет. Но есть там максимум 30 метров кевлара, троса для лебедки. Больше призов нет. Молодцы, что на таком уровне сделали. Банкет будет, встречают, провожают, какие-то призы. Молодцы. Ավելի քան 7 ժամ տևած մրցումային օրվա վերջում արդեն հայտնի էին բոլոր մրցանակակիրները։ 2-ից 2.5 լիտր աշխատանքային ծավալի շարժիչ ունեցող մեքենաների մրցաշարում հաղթող ճանաչվեց Վրաստանից ժամանած Շոթա Բեշիկաշվիլի Գրիգոր Մաշվիլիձե անձնակազմը։ Երկրորդ դասում ուժեղագույնը Արմեն Վերմիշյանն ու Սամվել Վարդանյանն էին, իսկ բացարձակ դասում հաղթող ճանաչվեցին Վյաչեսլավ Զեթունյանն ու Վլադիմիր Պապոյանը։ Multiforce 2016 մրցաշարի շարունակությունը 1 օր անց արդեն Երևանում էր։ Մրցաշարի 3 դասերի հաղթողները մասնակցեցին յուրահատուկ մրցության՝ փակ աչքերով վարելով Multiforce 2016-ի սուպեր մրցանակ հանդիսացող Նիվա Մագնիշի ավտոմեքենան։ Երևանյան մրցաշարին հետևելու էր եկել նաև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։
Այստեղ բոլոր մասնակիցներն էլ գրեթե անթերի կատարեցին իրենց արջև դրված խնդիրները, բայց ամենաարագը մրցատարածությունը անցան Վյաչեսլավ Զեթունյանն ու Վլադիմիր Պապոյանը։ Բացարձակ դասում հաղթած այս անձնակազմին էլ բաժին հասավ սուպեր մրցանակը, կատարելագործված Նիվա Մակնիշի ավտոմեքենան։ Հաղթողներին ու մրցանակակիրներին Փարավոն համալիրում կազմակերպված միջոցառման ժամանակ անձամբ պարգևատրեց ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Հաղթողների ու մրցանակակիրների միջև համապատասխանաբար վաշվեց մի քանի միլիոն դրամ կազմող մրցանակային ֆոնդը։ Հարկ է նշել, որ հայկական ավտոսպորտի պատմության մեջ այսպիսի մրցանակային ֆոնդ դեռևս չէր եղել։ 4-րդ դասի մրցանակները հանձնելու համար մեզ են հրավիրում Հայաստանի Օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Ծառուկյանին։ Դիմելով մրցաշարի մասնակիցներին ՀԱՕԿ նախագահը նշեց, որ ինքը ուրախ է, որ Հայաստանը աշխարհին արդեն ներկայանում է նաև ավտոսպորտով։ Մեր երկիրը շատ բան ունի աշխարհին ցույց տալու։ Ես ամեն ինչ կանեմ, որպեսզի այս մարզաձևը ավելի զարգանա եւ հաջորդ տարի մենք ավելի մեծամասշտաբ մրցաշար կկազմակերպենք, ասաց Գագիկ Ծառուկյանը, հավելելով, որ ինքը պատրաստ է աջակցել ցանկացած լավ նախաձեռնության։ Հարգելի ներկայացնող առաջնորդներ, ուսումնասիրողներ, բոլորի ողջունեմ։ Շատ ուրախ եմ, որ այս մրցաշարը կազմակերպել է Հայաստանում, որտեղ մենք շատ բան ունենք ներկայացնելու մեր ժողովրդին, մեր երկիրը, եւ միշտ ես պատրաստական եմ աջակցելու մասնակիցներին ցանկացած ծրագրում։ Եվ այսօր տեսնելով այս ջերմությունը, ոգևորվածությունը, իրոք սա մրցաշարը, տեսնելով, որ մարդիկ ծանով ապրում են, որ նայելով այդ հոբիը, որ կամ մարդկանց տեսակ, որը գիշերցեն ենք մտածելով նորարարության, մասնակցության, տեսնելով, որ պետք է այդպիսի պայմաններ մենք ավելի շատ ստեղծենք, որ մարդիկ ավելի մեծ հնարություն ունենան մասնակցելու, հաղթելու և զբաղվելու։ Եվ ուզում եմ բոլորին մեկականիով շնորհավորել մեր բոլոր հաղթողներին, որտեղ միշտ հաղթում ա ուժել, իսկ ուժել լինելու համար հարկավոր է պարապել։ Այնպես որ բոլորն էլ եթե պարապեն, միաժեք պարապեն, անպայման հաղթանակներ կունենան։ Ես ուզում եմ բոլորին շնորհավորել, որ սա պետք է լինի ավանդական, ամեն տարի պետք է կազմակերպվի։ Ես որպես Օլիմպիական կոմիտեի նախագահ դա իմ գործն է, դեկուս օլիմպիական ձև չի, բայց քանի որ կա սպորտային ինչ-որ աշխատանք, մասնակցություն, մրցույթ, ուրեմն ես պարտավոր եմ մասնակից լինելու։ Եվ եկող տարի խոսք եմ տալի, եւ գումարային պարգևը մեծ կլինի, եւ միվայի փոխարեն պետք է ջիպ մեքենա լինի։ Շնորհակալություն, բարձր ծափանություններ եւս մեկական շնորհակալություն։ Մրցաշարի մասնակիցներն իրենց գոհունակությունը հայտնեցին Գագիկ Ծառուկյանին, նշելով, որ ոչ մի երկրում նման մրցաշարի չէին մասնակցել։ Хочу сказать большое спасибо эту прекрасную страну. Хочу сказать спасибо организатору этого хорошего соревнования Offroad. И хочу большое спасибо сказать главному спортсмену. Иногда проигрываем, иногда выигрываем, но дружба самое главное. Спасибо большое вам. Пару Ծառուկյանի հետ զրույցի ժամանակ ինք հայտնեց ցանկությունը, բառացիորեն կարող եմ կրկնել նրա խոսքեր, ասաց. Ինչ արեք, որ ավտոսպորտը օլիմպիական սպորտաձև չէ։ Եթե Հայաստանի Հանրապետությունում կա ավտոմոբիլային ֆեդերացիա, ազգային ֆեդերացիա, ապա ես նրա կողքին եմ, անկախ նրանից, որ դա ֆեդերացիա օլիմպիական սպորտաձև չէ, եւ նա իր խոստումը կատարեց։ Միշտ լինում էր ինքնաբուխ, ավելի շատ ենթուզիազմի վրա մենք շատ ջանք էինք ներդնում։ Այս տարի ոնց որ Multi Group կոնցերնի օգնությամբ դա ձեռք բերեց ավելի լուրջ մասշտաբ, ավելի միջազգային տեսք ստացավ, եւ իհարկե
մեր հյուրերը շատ տպավորված են դրանով։ Արդարացվել է բոլորի ակնկալիքները եւ սպասելիքները եւ բոլորը այսօր միաձայն խոստանում են, որ մյուս տարիներին, մյուս կազմակերպող միջոցառումներին ավելի մեծ թիմերով, ավելի մեծ քանակով կգան։ Очень всё хорошо организовано. Спасибо огромное спонсору. Просто супер приз. Спасибо огромное организаторам. Большую работу провели. Очень интересные трассы построили. Очень много организационных вопросов решили, которые я нигде не видел такого решения. Просто супер. Как в Армении проходят соревнования, нигде я такого не видел. Это просто не передать словами. Эмоции всех переполняют, ребят, всю команду, которая приехала с нами. Они в восторге. Ավտոսպորտի սիրահարները նշում են, որ անհամբերությամբ սպասելու են հայաստանյան հաջորդ մրցաշարին ու վստահ են, որ Multiforce 2017-ի ժամանակ մասնակիցների թիվը անհամեմատ շատ է լինելու։ Արամ Մանուկյան, Հովհանես Քյուրչյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։